Հայտիում նախագահ Ժովենել Մոիզի իսպանցիան համար կասկածվող 11 անձինք ձերբակալվել են երկրում Թայվանի դեսպանատանը։ Ավելի վաղ Կոլումբիայի Պաշտպանության նախարարը հայտնել էր, որ Մոիզի իսպանցիան համար կասկածվում են հարավամերիկյան այս երկրի ធոշակյա անցած ցինվորականները։ Հայտիի իրավապահ մարմինները իրենց հերթին հայտնել են, որ բարձել են 28 յենթադրյալ հանցագործների ինքնությունը, որոնցից 26-ը Կոլումբիայի քաղաքացիներ են, երկուսը հայտակազմ պամերիկացիներ։ Ընդհանուր Արմամ ձերփակվել է 17 կասկադյալ եւս 7-ը սփանվել են ոստիկանության գործողությունների ընթացքում։ Ձերփակված դե ԱՄՆ քաղաքացիները հայտարարել են, որ վարձկանները պետության ղեկավարին սpanելու առաջադրանք չեն ունեցել։ Նրանք ասացին, որ թարգմանիչներ են եղել։ Վարձկանների նպատակը եղել դատավորի հրամանով նախագահին ձերփակելը եւ ոչ թե սpanելը, ասել է դատավոր կլեմեն Նոելը, անդրադառնալով ամերիկացիների ցուցմունքերին։ Միևնույն ժամանակ ձերփակության հրամանի մանրամասները չեն հստակեցրել Հայտիում իրավիճակը լարված է մնում հուլիսի 7-ից այս օրը անհայտ անձին գրողել են Հայտիի նախագահի նստավայրը սپانել նրան եւ վիրավորել դիգնոչա հաղորդվել է որ առաջին դիքինը նույնպես մահացել է ստացած վնասվածքներից սակայն ավելի ուշ այդ լուրը հերկվել էր երկրում ռազմական դրություն է հայտարարվել նինա հայrapetյան օր լրատվական